Հոկտեմբերի 23-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ ձեզ հետ է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկրի տարածքում հզոր անտիցիկլոնի ազդեցությունը պահպանվում է, այն իր ազդեցության ոլորտում է վերցրել ոչ միայն Հայաստանը, այլ ամբողջ տարածաշրջանը։ Արբանյակային լուսանկարի վրա դուք տեսնում եք, որ ողջ տարածաշրջանում անպամացության որևէ կուտակումներ չեն նկատվում, սա նշանակում է, որ վաղվա օրը հանրապետության ողջ տարածքում անցնելու է բացարձակ պարզ երկնքով և առանց ստեղումների։ Օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում, պետք է ասեմ, որ ցուրտ օդի հաջորդ ալիքը մեր երկրին մոտենում է հոկտեմբերի 25-ին։ Հոկտեմբերի 25-ից 27 ընկած ժամանակահատվածում նորից հյուսիս-արևմուտքից արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված բոլոր մարզերում օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 6 աստիճանով։ Շիրակում վաղվա օրը կանցնի պարզ երկնքով և առանց ստեղումների, գիշերը 1-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 12-ից 17 աստիճան տաքության։ Օտայքի լեռնային շրջաններում տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը սպասվում է 13-ից 16 աստիճան տաք։ Օտայքի նախալեռնային հատվածներում գիշերը պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 16-ից 19 աստիճան տաք է։ Գեղարքունիքում առաջիկա օրերին տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 0-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 11-ից 16 աստիճան տաքություն է սպասվում։ Լոռու մարզում նույնպես սպասվում է առանց ստեղումների եղանակ, որը պահպանվելու է մինչև հոկտեմբերի 25-ը, գիշերը այստեղ 4 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 13-ից 18 աստիճան տաք է։ Տավուշի մարզում գիշերային ժամերին պետք է սպասել 1 աստիճան ցրտից 4 աստիճան տաքություն, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 18-ից մինչև 21 աստիճան տաքության։ Արագածոտնի լեռնային շրջաններում գիշերային ժամերին բացասական ջերմաստիճանները պահպանվում են պարզ երկնքով պայմանավորված, գիշերը 1-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն է կանխատեսվում, իսկ արագածոտնի նախալեռներում և գիշերը և ցերեկը ջերմաստիճանը դրական է, գիշերը 1-ից 3 աստիճան է, ցերեկը 16-ից 20 աստիճան տաք է։ Արարատի մարզում օրը կանցնի առանց ստեղումների, գիշերը 0-ից 5 աստիճան տաք է, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն է։ Արմավիրի մարզի առանձին հատվածներում առավել գոգավոր տեղամասերում գիշերային ժամերին բացասական ջերմաստիճանները դեռևս կպահպանվեն, 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է սպասվում, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 19-ից 21 աստիճան տաքության։ Վայոց ձորի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է, Վայոց ձորի նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 3 աստիճան է, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն է սպասվում։ Մինչև հոկտեմբերի 25-ը առանց ստեղումների եղանակ է սպասվում նաև Սյունիքի մարզում, Սյունիքի հովտային գոտում գիշերը 2-ից 5 աստիճան է, ցերեկը 19-ից 22 աստիճան տաք է, Սյունիքի նախալեռնային հատվածներում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 15 աստիճան տաք, Արցախում տեղումներ չունենք, գիշերը 3-ից 7 աստիճան է, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն է։ Եվ մայրաքաղաքում վաղվա օրը կանցնի առանց ստեղումների, պարզ երկնքով գիշերը 3-ից 5 աստիճան է, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Այսքանը եղանակի մասին, հանդիպենք։